Ողջույն, անչափ ուրախ եմ, որ կրկին հանդիպում ենք։ Շնորհակալ եմ յուրաքանչյուրիդ այս երկխոսության կայացման համար։ Անկեղծ եմ ասում, հրաշալի զգացողություն է, երբ քեզ լսում են, վստահում են խոսքիդ ու դրան հաջորդում են ջերմ արձագանքները։ Ուրախ կլինեմ, եթե բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, դրանով իսկ հնարավորություն տալով ինձ կրկին ու կրկին հանդիպել ձեզ։ Քանի դեռ տանն ենք խորագրի ներքո, այսօր ևս շարունակելու եմ խոսել դեռահասների հետ այդքան բարդ շփումը մի քիչ ավելի հեշտացնելու մասին։ Եթե հիշում եք մեր նախորդ հանդիպման ժամանակ, կարևորելով դեռահասի առողջ քունն ու առողջ ծնվելը, եկանք հասանք ֆիզիկական ակտիվության կարևորությանը։ Իսկ ֆիզիկական ակտիվությունն իսկապես շատ կարևոր է։ Ինչպես ասում են, շարժումը կյանք է։ Եթե շարժվում ես, ուրեմն ապրում ես, ուրեմն ունես լավ տրամադրություն, ուրեմն ուզում ես գնալ առաջ, պայքարել ու անպայման հաղթել։ Բայց ցավոք դեռահասության շրջանում այս առողջ և մարտական տրամադրվածությունը շատ հաճախ ընդհատվում է։ Դեռահասը չունի տրամադրություն, չունի մեծահասակների հավեսը, այսպես ասած, և նրա համար ավելի հարմարավետ է նստել բազմոցին և ընկնվել հեռախոսի մեջ, քան վեր կենալ և զբաղվել ֆիզիկական ակտիվությամբ։ Երբեմն իսկապես դեռահասին պակասում է այդ կենսաուժասվածը և նա պարզապես ի վիճակի չէ մարզվել։ Դեռահասը ունի վատ տրամադրություն, ունի վատ մտքեր, դրա համար ուզում է մտնել անկողին, որպեսզի քնի ու չմտածի այդ ամենի մասին։ Շուտ է մտնում անկողին, տանջվում է ողջ գիշերվա ընթացքում, որովհետև դժվար է քնում, ունի քնի հետ կապված նաև խնդիրներ, առավոտյան արթնանում է արդեն իսկ հոգնած ու բնականաբար ինչ մարզումների մասին է խոսքը, ու քանի որ կենսաուժ չունի, էներգիայի աղբյուր է ման գալիս, և այդ ժամանակ օգնության է հասնում խոհանոցում կամ հյուրասենյակում հարմար տեղավորված անառողջ քաղցրավենիքը։ Ուտում է ինչ-որ քաղցր անառողջ մի բան, այդ պահին արագ, այսպես ասած, ամեն ինչ տեղն է ընկնում, բայց ինչ արագությամբ որ ամեն ինչ տեղն է ընկնում, այդ արագությամբ էլ ամեն ինչ անհետանում է։ Ու որպեսզի այդ ուժերի վերականգնման գործընթացը կրկին տեղի ունենա, դեռահասը կրկին դիմում է անառողջ ծննդի օգնությանը։ Այսպես անառողջ ճղթան շարունակվում է, դեռահասը շատ է ուտում, քիչ է շարժվում, բնականաբար գիրանում է, ինչը ևս մեկ հարված է իր տրամադրությանը, ու որպեսզի փախչի այդ իրավիճակից և այդ վատ տրամադրությունից, կամ ընկնվում է հեռախոսի մեջ, կամ գնում է քնելու։ Ու այդ խեղճ, բայց այդքան օգտակար ֆիզիկական ակտիվությունը կրկին խաղից դուրս վիճակում է հայտնվում։ Մինչդեռ ֆիզիկական ակտիվությունը դեռահասության շրջանում ոչ միայն ցանկալի է, այլև անհրաժեշտ։ Սիրելի ծնողներ, հիշեք, որ դեռահասը պետք է անպայման մարզվի, որպեսզի նա առողջ ոսկրահոդային համակարգ ունենա, որպեսզի նրա մկանները զարգանան, մաշկը լավ տեսք ունենա, որ արյան շրջանառությունը լավ կատարվի, որպեսզի դեռահասն ունենա կենսաուժ, ունենա լավ տրամադրություն, կարողանա կենտրոնանալ, լավ սովորել և բնականաբար կարողանա խուսափել նաև այդքան անցանկալի ավելորդ քաշ ասվածից։ Նկատի ունեցեք, որ մարզվելը ցավոտ և ծանր գործ չէ, հակառակը, այն մեզ վերադարձնում է կյանքի, ու եթե մենք ևս կարևորենք ֆիզիկական ակտիվությունն ու մեր դեռահասի հետ միասին մարզվենք, ապա ամեն ինչ շատ կարճ ժամանակահատվածում իր տեղը կընկնի։ Հիմա շատ ծնողներ կվստահեցնեն, որ երբ խոսում են իրենց դեռահասի հետ ֆիզիկական ակտիվության և մարզվելու մասին, նրանք ստանում են հետևյալ պատասխանը. Իհարկե, շուտով սկսելու են մարզվել։ Վստահաբար կարող եմ ասել, որ այդ պատասխանը ձեզ ոչ մի կերպ չի գոհացնում։ Իսկ գիտեք, թե որտեղից է սնվում այդ պատասխանը։ Եթե չգիտեք, սիրով հուշեմ, այդ պատասխանը սնվում է ձեր իսկ վարքագծից։ Մենք բոլորս էլ սիրում ենք մեր երեխաներին գեղեցիկ և շատ հաճախ ճոռոմ խորհուրդներ տալ։ Իսկ մենք հետևում ենք արդյոք այդ խորհուրդներին։ Վստահաբար ասում եմ, որ շատ հաճախ ոչ։ Եթե դուք նույն ջանասիրությամբ, իսկ ջանասիրությամբ, որ շատ հաճախ ձեր դեռահասի գլխին քարոզներ եք կարդում ամեն օր մարզվեք, ընդամենը մեկ շաբաթ անց ձեր դեռահասը կկանգնի ձեր կողքին և ձեզ հետ միասին կմարզվի։ Իմ 3.5 տարեկան ձագուկի օրինակով ասեմ, որ նա մեծագույն ոգևորությամբ ինձ հետ շնչառական, իսկ հայրիկի հետ գետնավարժություններ է անում։ Երբ հերթը հասնում է ֆիզիկական ակտիվությանը կամ մարզվելուն, մենք հաճախ անում ենք հնարավոր ամեն ինչ, որպեսզի այն հետաձգենք, ինքներս մեզ խոստանալով, որ կսկսենք մարզվել հաջորդ երկու շաբթի, հաջորդ ամսվա առաջին իսկ օրվանից, հենց որ ամառը գա, սեպտեմբերի 1-ից, հաջորդ տարի, ու այսպես դատարկ խոստումներ։ Ու եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ դեռահասը շատ հաճախ տեսնելով է իր վարքագծում շտկումներ անում, ապա բնականաբար դուք չեք մարզվում ու չի մարզվում նաև ձեր դեռահասը։ Հարգելիներս, այն ինչ կարող ենք անել այսօր, եկեք անենք այսօր։
Միշտ հիշեք, որ երբ մենք հետաձգում ենք ինչ-որ բան, հետո ավելի է դժվարանում դա անելը։ Երբ մենք հետաձգում կամ խուսափում ենք, դրանով իսկ կորցնում ենք ինչ-որ նոր հնարավորություն։ Եթե մենք դադարենք խուսափել, հետաձգել, խորհուրդներ տալուց առաջ ինքներս հետևենք այդ խորհուրդներին, ապա վստահեցնում եմ ձեզ, որ ձեր դեռահասի հետ շփման դժվարությունները ձեռք-ձեռքի տված սահուն քայլերով կանհետանան։ Ու ձեր շփումը կդառնա ավելի կենթանի, ավելի մարդեղեն, ավելի դրական, ու այդ ժամանակ դուք կկարողանաք ճաշակել ձեր դեռահասի հետ ընկերություն անելու հաճույքը։ Իսկ դեպի այդ սպասված ընկերություն տանող ամենակարճ ճանապարհը ասելու և պահանջելու փոխարեն օրինակ դառնալն է, լավ օրինակ դառնալը։ Այսօրվա համար թերևս այսքանը։ Հաջորդ անգամ կխոսեմ դեռահասի վարքագծային ակտիվությունից։ Եթե հարցեր ունեք, թողեք մեկնաբանության հատվածում, բոլորից սիրով կպատասխանեմ։ Իդեպ, եթե ուզում եք հետևել հետագա հանդիպումներին, ապա նաև բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, որպեսզի հանդիպման առիթներ շատ լինեն։ Տանը մնացեք, առողջ եղեք և փորձեք ընկերություն անել ձեր դեռահասի հետ։